Բարև ձեզ, մեկ վարքյան։ Շատ բարև ձեզ, մերսի, կներեք, եթե ձեզ գործերից եմ կտրում, մեկ վարքյան։ Բարև ձեզ, բարի օր, բոլորիս մաղթում եմ, բարի երդ կարելի ասել, դեպի ազատագրված հայրենին, հուսամ այսօր լինի այդ կայծակնայինը, այդ շատ սպասվածը, ինձ համար ուշացած, դրա համար ես այդքան ոգևորված չէի, այսօր ազատության հրապարակում հայրենիքի փրկության շարժումը, ժամի 3-ին Երևանի ժամանակով ցույց է սկսելու, բոլորդ ովքեր Երևանում եք, Հայաստանում եք, որ միշտ հետևել եք և համակարծիք եք եղել իմ արտահայտությունների հետ, շատ եմ խնդրում, չվախենաք այս թավշյա հիվանդներից և անպայման ներկա գտնվեք, դա մեկ կողմից, եթե Սփյուռքում եք, անպայման խնդրում եմ, տարածեք, կիսվեք ցույցերի բոլոր պատկերներով լայվ հեռարձակումը, որ կտրվի մամլո միջոցների կողմից, շատ եմ խնդրում, կիսվեք ձեր պատերին, ամբողջ աշխարհը պետք է իսկապես տեսնի, որ մենք դեմ ենք մեր վրա պարտադրված պարտությանը և որ այս թավշյա հիվանդը, որ նույնիսկ հանդգնում է լայվ մտնել, արյուն թափելու կոչ անել, ինքն իրեն ձևակերպել որպես ժողովրդի վարչապետ, իր բյուջետային հիմնարկների աշխատող մի քանի պարգևավճարներով զղտկված 3 տարի, բայց երբևէ պետության կողքով անգամ անցնելու արժանիք չունեցող հիվանդներին հրապարակ հանելով, իր կնոջ կողմից կառավարվող իրանց քայլը էջից, ինչ հայտարարություններ անելով, ու հրապարակ իջնելով, իբր թե ներկայացնի, որ ինքը ժողովրդի վարչապետ է, դու ժողովուրդ չես, և երբ որ քո տատու քայլը գրում է իր պատին, իշխանությունը պատկանում է ժողովրդին, դա պոպուլիզմի ամենավերջին ցայտումն է, մեկ դուք ժողովրդի մասնիկ չեք, որովհետև դուք կապիտուլյանտ եք, բավ է օգտագործեք ժեխի իրավագիտակցության պակասությունը, որպեսի ձեզ ներկայացնեք, ոնց ասեմ, այդ մարդկանց տգիտությունից սարքել եք ձեր համար իբր թե ժողովրդի չգիտեմ ինչ վայելող։ Երկրում իշխանությունը իրականացում է ըստ սահմանադրության, որը դուք տապալել եք իշխանության գալուց, երբ որ այն ժամանակ էլ ցանկանում եք մարտի 1, սա միշտ այս կենթանին միշտ ցանկացել է մարտի 1, իր տերտիրակալ կենթանին միշտ ցանկացել է հոկտեմբերի 27, այն ժամանակ էլ նույնն էր անում Լևոնը, և մեր ամենամեծ սխալը Լևոն անասունին ներելն էր և թույլ տալն էր, որ նա մեր քաղաքում շնչի ու արտաշնչի, այ այս կոկոլը, իրկին կեկելը, այդ մնացած բոլոր ստահակները, Մակունց, Արսեն Թորոսյան, ամենակոռումպացված, ամենաթալանչին եք որ կաք, դուք բոլորդ Լևոնի մետաստազներ եք։ Գունավոր տրոցկիզմը տեղ չունի Հայաստանում, մենք ազգային պետություն են կառուցում, որը որևէ մեկին որևէ կերպ չի խանգարում շնչել, ոչ Թուրքիային, ոչ Իրանին, ոչ մեկին։ Մենք ոչ մեկի դեմ չենք մեր ազգային հայրենիքը պահանջելով և մեր ազգային հայրենիքը կերտելով, ոչ մեկի դեմ չենք, ոչ ոք, ոչ մի նման պահանջ չի կարող մեզ ներկայացնել։ Իբրև թե այսինչ հասարակությունը այնինչ երկիրը լավ չէր ապրում, որովհետև Հայաստանում իբրև թե արցախցի նախագահներին և այլն, չկա նման բան։ Դա բոլորը կեղծ օրակարգեր են, որոնց նպատակն էր դեռևս ապրիլից սկսած 2018-ի մինչև հիմա անընդհատ մարտի 1 հրահրելը, արյուն թափելը, քաղաքացիական հրահրելը, դրսում թուրքը կանգնած, սա ներսում ՔՊ-ով
անընդհատ հրահրում են պոպուլիստական հիմարություններ ու շոուներ։ Դուք ժողովուրդ չեք, դուք Հայաստան չեք, դուք այն կուսակցությունն եք, որը ընդունելի է Ադրբեջանի եւ Թուրքիայի համար, դուք հայ չեք, դուք ազգադավներ եք, դուք դավաճաններ եք, դուք կապիտուլյանտներ եք, դուք տեղ չունեք մեր հայրենիքում, դուք տեղ չունեք այսքան արյուն թափելուց հետո դեռևս արյուն թափելու կոչեր անելու, դուք տեղ չունեք քաղաքական ինտրիգներ հյուսելու, որ մենք արթնանանք առավոտյան ու կարծանք, որ ինչ-որ մի անդոն բարձվում է, վարում է տարբեր բանակցություններ, իբրև թե ռազմական գերատեսչության առաջնորդների հետ, վերնախավի հետ, ինչ-որ դիվանագիտական վերնախավի հետ, որ իբրև թե իրենք իրենց լեգիտիմ հայտարարած խորհրդարանով, դուք լեգիտիմ չեք, դուք սահմանադրական կարգը տապալերով եք եկել իշխանության, իբրև թե այդ հիմարին ստիպեն հրաժարականի և անդոնը, որը հոկտեմբերի 27-ի մասին շատ բաներ ունի բացատրելու իր մասնակցության վերաբերյալ, իր տեր և տիրակալ Լևոն Տեր-Պետրոսյանի վերաբերյալ, իր Վաղարշակ Հարությունյանի ու նրա հիմա արդեն բարձր պաշտոններ զբաղեցնող եղբայրների ու մնացած ազգականների վերաբերյալ, իր Ջհանգիրյանի վերաբերյալ, բոլոր 90-ականների մնացորդները այսօր ցանկանում են վերարտադրել այդ 90-ականների սցենարի հանգրվանային կետը, որն էր հայոց պետականության կատարյալ անկումը և թրքահպատակության հաստատումը Հայաստանում։ Եվ այդ իսկ պատճառով մինչև վերջ իրենք տարել են հակառուսական քաղաքականություն, Անդոնի ղեկավարությամբ, և այդ Անդոնը ցանկանում է ինքը դառնալ վարչապետ։ Այնպես որ ես ողջունելով այսօրվա Գենշտաբի պետի հայտարարությունը և ողջ Գենշտաբի կազմի, որ այս դավաճանը, որ այս ստահակը, որ այս տզրուկը պետք է հրաժարական տա, ես չեմ գտնում, որ դա բավարարում է, որովհետև բոլոր ուժային կառույցները նախ պետք է միանան նրանց հայտարարությանը, ԱԱՑ, ոստիկանություն, դատախազություն, ՀՔՑ և անմիջապես իրականացնեն պետական դավաճանի ձերբակալումը իր մնացած բոլոր թիմակիցների հետ, ով որ 3 տարի շարունակ մարտիմեկյան օրակարգով սահմանադրական կարգը շարունակաբար տապալել է և մեզ բերել է այնպիսի կործանման եզրին, որ շատ բաներ արդեն անվերադառնալի են, մեզ դարձնելով վասալ, իրենք պետք է ձերբակալեն այս բոլորին և նոր մենք ասենք, որ ապրեք, դուք ձեր գործը կատարեցիք, ես չունեմ որևէ էյֆորիայի, այսքան կաթիլ չունեմ, և որևէ մեկիդ էլ խորհուրդ չեմ տալիս էյֆորիայի մեջ ընկնել, սրանք այն գենշտաբն են, այն ԱԱՑ-ն են, այն ոստիկանությունն են, որոնք պատերազմի ընթացքում անգամ իրենց գործընկերներին երբ որ թավշյա թուրքերի իշխանության նավոճիկությամբ ուղղակի այսպես գլխագնի դիմաց հատ-հատ ոչնչացնում էին Արցախում, նրանք չէին ըմբոստանում, նրանք ոչինչ չէին անում, և միայն երբ որ վերջին վարքյանին ինչ-որ ազգային հերոսի կոչում ստացած Գենշտաբի պետի տեղակալի գործից հանեցին և պարզվում է 3 հիստերիկ տխմար կենդանին, որոշել է իրենց բոլորին իբրև թե ազատի, և դեռ տեսնեք Արմեն Սարգսյանը դեռ տատիկից ինչ ինստրուկտաժ կստանա, որ ստորագրի թե չէ, վարչապետ բերի Անդոնին, որպես իր նախագահական չգիտեմ ինչերը ընդլայնի թե ոչ, ոչ մի թավիշ չի կարող հայտ ներկայացնել երկրում իշխանությանը մնալում, ոչ մի թավիշ, ուզում ես Արմեն Սարգսյան եղի, ուզում ես Անդոն եղի, ուզում ես ինչ գրող ու սև ջանդամ ուզում ես եղի, դուք չունեք տեղ Հայաստանի եկող քաղաքական դաշտում, որտեղ ուղղակի եկողները ուղղակի պետք է ազգը փրկեն, այն ինչ որ մնացել է այդ սուվերենությունից, որ չկա, նույնիսկ մենք չգիտենք այսօր Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք ինչ ասել է, որտեղով է անցնում մեր սահմանը, մենք չգիտենք նրանք ինչպիսի հերթական դավաճանական գործարքի են գնում թուրքերի հետ, իսկ Անդոնն էլ, Արմեն Սարգսյաններն էլ, մյուսներն էլ, ԱԱՑ-ն էլ, բոլոր այդ գործարքի մաստիկ են, իրենք այնքան են լրել, որ ոչ թե ես պետք է իրենցով հիանամ և ասեմ վայ վերջապես արթնացան ազգային և այլն, դուք ապացուցել եք, որ դուք սառը ու անձամբ ձեր հաշվարկներով եք կառավարվում և դուք այսքան ամիս ձեր գործը չեք կատարում, ձեր գործը մեկն է, հավաքել այդ տխմար անասունին,
Հավաքել, ձերբակալել եւ դատավարություն կազմակերպել։ Դա է ձեր գործը, արեք ձեր գործը։ Ու այսօր է Հիշելոնիկ Գասպարյանը, որ բանակը ժողովրդի կողքին է։ Արցախի պատերազմի ժամանակ Սլաբոբլը ժողովրդի կողքին լինել։ Մովսես Հակոբյանի հայտարարությունների ժամանակ Սլաբոբլը ժողովրդի կողքին լինել։ Թե որ գենշտաբից Ռուսաստանի Գերասիմովն է զանգում, նոր եք հիշում ինչ պետք է անեք։ Որտև Իսկանդերին կպան։ Դու որ օրվանից ես ժողովրդինը։ Սարքել եք ես տզրուկից մի հատ Հարի Հուդինի, որին ոչ ոք չի կարող բռնել, չի կարող ձերբակալել, փողեր են շարժում մարդուկին, թուրքերից գումարներ են ստանում, ոստիկաններ են վճարում, որ մարդկանց քթից բերանից արյուն բերեն։ Ժողովրդի կողքին չեք։ Հենց Իսկանդերին եկավ կպավ, հասկացաք, որ այդ անասունը ինչ անում, թուրքի տակ է մտցնում։ Դուք գենշտաբ եք, այդ հսկայական ռեսուրսով չեք հասկացել, ես տեղ աշխատելով 3-4 կամպյուտերով այդ սաղ վճից լեց եմ արել։ Հնարավոր չի, չէ՞ որ դուք չիմանայիք դա։ Ոչ մեկը էյֆորիայի մեջ ոչնգեք, ոչ էլ իրանց ասեք, որ իրենք վերջապես հայի կողքին են եւ այլն, նո, իրենք ունեն օրենքից բխող պարտականությունների ուղեցիր։ Բոլորը, ԱԱԾ, ՀՔՑ, դատախազություն, գենշտաբ, որը հենց հիմա, այս եթիմ անասունին պետք է բռնեն, նստացնեն, որ ոչ թե ազգը գնա իրար արյուն թափի։ Հələ մի բան էլ հոխորտում է, հրապարակայի չէ։ Այդ փոքր ամբողը, որ 4 կողմդ հավաքվել էր տխմարի մեկը։ Քանի հոգինա դրանցից ինքնաբուխ քաղաքացի, հան, եթիմ, թիկնազորդ բերել լցրել է, շրջապատվել է շուն անասուն։ Երբ ես դու կարողացել, դու քո ստվերից ես վախեցել անգամ, միշտ 90-ականներին էլ, հեյվանի շուն։ Քեզ մենակ թուրքն է թողում, որ դու ազատ շնչես։ Իր անդրավարտիկից հոտ քաշելուց անասուն, Հայաստանը տարել մցրել ես դրա տակ, հիմա Իլոնիկ Գասպարյանը յանեմ հերոսա։ Հերոս չի, գրում է, հրաժարական տուր, գնա վերցրու։ Շուշին չկարեցար վերցնես պահես, Հադրութը չկարեցար վերցնես պահես, Արցախի հարավը չկարեցած վերցնես պահես, ինչ ես եթիմի տախն էիր մտել, հիմա էլ եթիմին չես կարում վերցնես։ Եթե սրանք ինտրիգներ են անում, այդ Անդոնի հետ կամ մնացածի են կամ որ Ռուսի աչքին թոս փչեն, որովհետև ռուսները երեք կլիզմա են արել սաղին։ Այդ Իսկանդերը, ոնց ասեմ, մեր որպես դաշնակից պետությունների ռազմավարական գործընկեր լինելու հանգամանքի գրավականն է, հասկանում եք, Իսկանդերով Շուշի է խփել եթիմի Թուլեն, որովհետև Թուրքիա հետ համաձայնեցված է եղել, ու ինձ ասում եք Օնիկը սա չգիտեր։ Կամ մենք ենք մոռացել, կամ բանակը ժողովրդի կողքին է, դե որ կողքին է ձերբակալի հավաքի տար։ Ինչ մի հերթական թատրոն եք ուրեմն կազմակերպել, ոչ մի թավիշ չի մնալու իշխանության, ոչ մի լևոնականություն, դուք չեք շարունակելու այս անգամ էլ թավշյա ձևով, այս էլ իրանց պլան բնա։ Անդոն բերեն, իբրև թե Նիկոլը գնաց, բոլորը հանգստանալու են գնան տուն, միայն փրկության կոմիտե, բա շարունակությունը ինչի չես գրե, որ հրաժարական տաղով է գալու իշխանության, ոնց ենք մենք այս էշը, ոչ առանց ձեր գործունեության, այս էշը, որը սարքեցիք Հայաստանից էշ սարքեցիք, կողեցիք ցեխը, ով է անելու, Անդոնն է անելու, թե Արմենը Սարգսյան, թե մի հատ Ծիկուլիկ Ավինյանչիկ, մի հատ չրերի մի հատ եթիմ, թե մի հատ շիշ բռնող աննասուն, որ այսօր եկել էր պաշտպանության նախարարության դիմաց ծնողներից իբր ցույց է հավաքել, որոնք գոռում են մեր տղայքը թող Ղարաբաղում չծառայեն, թող ոչ մի տեղ չծառայեն ձեր տղայքը, եթիմների հավաքածուներ։ Թուրքը ուզում է, որ Արցախ պաշտպանող չլինի, որ հետո Հայաստան պաշտպանող չլինի, ու դուք աննասուն չեք արա։ Սյունիքն էլ եք թողելու, հետո Երևանն էլ եք թողելու, մի պաշտպանեք գնացեք Ստամբուլ, մտեք դարեք քաղաքացի։ Շիշ բռնողի տիրոջ մերը, որ Լևոնն է, Լևոնն է դրա հորը մարդ սարքել, տմարդ ավելի ճիշտ, ինչքան տմարդ կա, դերևս 90-ականներից մեր երկրի գլուխը կերած, մինչև մա շարունակաբար ուտում են, հանուն Թուրքի։ Դեպի ազատության հրապարակ ոչ սորոսականները,
ուզում են լինի աչա կողմյաններ թե ձախա կողմյաններ, ոչ այդ սորոսի ծռեր իրենց եթիմ մտքերով ու գաղափարներով, ոչ այն եթիմ սորոսականների իրենց ինտրիգներով բրիտանական թագու հետ ու չգիտեմ ամերիկյան դեսպանատան հետ, որ տիպը հայելի ժողովուրդ էս աննասուն ինչի թողում, էս լակած տաբլետկեքի տակ ընկած փչացած կնգանով ու չգիտեմ ինչով ինչ ասես չի անում։ Բերեմ պլան B, Անդոն, կամ մեկ այլ Անդոն, Անդոն number 1, Անդոն number 2, Անդոն number 3, ես կասկած չունեմ, որ անգլիական փափուկուշը Անդոնների մի ամբողջ հավաքածու է պահել Հայաստանի համար։ Ազատության հրապարակն էլ է մերը, Երևանն էլ է մերը, Արցախն էլ է մերը, Հայաստանն էլ է մերը, Սյունիքով իր մեղրիով, Արևմտյան Հայաստանն էլ է մերը, ձեր տիրոջ մայրիկը, ձեր ամերիկյան դեսպանատանում վեր ընկած լակած աննասուններ, որ թարգմանում եք այս ամեն ինչը տալիս եք ձեր շեֆերին եթիմի հայվաններ։ Ամենանացիստական ուժը մերձավոր արևելքում այսքան մարդ ու կյանք խլած հանուն իրենց նավթ ու գազի, հայվանի դեբիլ շներ։ Լիքը մարդ ինպես խոսում էր 3 տարի։ Մենք կարող էինք այս ամենը թույլ չտալ, որ կատարվեր։ Այդ 5000 տղեկը մեր հետ կարային լինեին։ Ու այդ սաղ չէր կարա գեշտաբը չիմանար, Արմեն Սարգսյանը չիմանար, այն մյուսը չիմանար։ Չկա կոկոլը այդքան, որ այդենց կոկոլի հետույքը այսքան ամիս պաշտպաներ, այսօր վդրոք հիշեց, ռուսական կլիզմայից հետո հիշեց, որ հայկական բանակ ակազվեց հայ ժողովրդի հետ, really? Դե ապացուցի, բռնի հավաքի տար, բռնի սաղին Անդոնին ներառյալ, հավաքի ուտար, սլաբո ձերբակալություն անեք, այդ ԱՑ-ի 5-րդ պետը, որ չգիտեմ ինչ է դարձել, ծիծաղի առարկա, հկծպեց սասուն, քո մեջ մարդ մնացել է հասարակ, թե այդ կոշիմը, որ տվեց Բրիտանիայի թագու, չասեմ ինչը, փորի ճիճուն, քեզ դարձրել է մի հատ եսիմ ինչ, քիթդ վեր տնգած, մի հատ չեք կարում մի հատ եթիմ ձերբակալեք, արա։ Չեք կարում պետականությունը հաստատեք, նստեցնեք այդ աննասունի սաղ պատմի ոնց է սաղից ծախել։ Այդ ինչ մի դժվար բան է, հələ մի հատ է ժողովուրդը պետք է հրապարակներ փակի, գոռա չգիտեմ ինչ, որ ձեր դուխները տեղը գա, որ հելնեկանեք այն ինչ որ օրենքից է բխում։ Հələ մենք էլ ֆրանկ դրանից հետո ձեզ մերսի ասենք։ Սաղ հայ ազգը ասեղների վրա, այսքան ամիս ձեր պատճառով, ջանդա մինչև պատերազմի սկսելը, ինձ չեք ուզում լսեիք, կամ չգիտեմ այն մյուսին, ձեզ թուրքագետներ պետք չեն, իրանագետներ պետք չեն, ոչ մի բան պետք չի, ձեզ երբ որ հուշում եմ, որ բանակցության գործընթացում, հայ ազգի մեջքի հետևում, դավեր են հյուսվում, ձեզ դա պետք չի, դուք ամեն ինչ շատ լավ գիտեք իբր թե չեք անում, պատերազմից հետո, այ այսքան ամիս ձգձգելը, կչիմու հետը Հանրային պահանջ, ժողովուրդը պահանջի, դա կոչվում է լիբանանիզացում։ Այն որ Վազգեն Սարգսյանը ասել էր, ես աչքովս եմ տեսել Լիբանանում, ով որ ավելի շատ մարդ կհանի կգցի փողոց, բայց Լիբանանում չկա այդ աշխարհիկ եւ ճիշտ մոնոէթնիկ եւ մեկ հավատքով առաջնորդվող եւ նորմալ բանակ ունեցող պետությունը չկա այնտեղ այդ պետությունը, տիրոջ մեր այն բանից են արել, արա։ Ինչ եք մեզ տանում միջնադար։ Միջնադարը չի արդեն նախնադարը այտենց պետություն կա, որ մեզ հիմա ծաղրի չի ենթարկում։ Դրա լյուբոյ հայտարարություն ոչ մեկ մեր հետ չի հանդիպում։ Ու տեսել են, որ անհույս է ու վերցնում օգտագործում են ոնց ուզում են։ Ինչա թե դուք նստել եք ու վախում եք ձեր ստվերներից, վախում եք ձեր աննասուն աթոռներից։ Ու զարմանում են ձեր կանայք ու ձեր մայրերը ու ձեր երեխեքը ոնց են ձեզ տուն թողնում է ձեր գործից հետո, ոնց են այդ ձեր վաստակած փողի դիմաց առնված սնունդը ուտում առհասարակ։ Այդ ինչ մի թատրոն ու շոու պետք է կազմակերպել, լուր մունջ, մտնում եք, ձերբակալում եք, հանում եք, բոլորին։ ԱՑ-ի պետ դատախազություն զբաղված էին Մոսկվայում եռակողմ թուրք-ադրբեջանա-ռուսական ճաշկերույթների մասնակցելու։ Կեկել եթիմի մարդասպան բունկեր շլուխենի ճամփորդությունները այսպես ապահով պահելու, որ ինքը նստի զղտկվի։ Բռնեք, հավաքեք, տանեք։ Այսօր հիմա ինչի չեք բռնում հավաքում տանում։ Էլի հերթական խաղը կարող է հյուսեք, չէ ժողովրդի գլխին։ Ես սրանց մի վարքյան չեմ հավատում, ձեզ խնդրում եմ մի տենց վասխիշյոնն է, տենց ինչ որ տենց էյֆորիկ բաներ է գրում վերջապես, բան էսյան, նո։ Շատ ուշացած է։ Ու դեռ չի անում են ինչ որ պարտավոր էր անելու։ Այսքան ընդդիմադիր ուժերը փորձեցիք պառակտել նույնիսկ։
Նիկոլի հրամանին ենթարկվելով այսքան ամիս, իբր թե արտահերթի թեմաներ սկսելով, իբր թե Արմեն Սարգսյանի լիազորությունները ընդլայնենք ներս գցելով, իբրև թե մի հատ փորձենք, կարողա թուրքի գործակալ Արարատ Միրզոյանը կամ չրերի գործի մասնագետ Տիգրան Ավինյանը կարան լինեն վարչապետ։ Հավի տեղեք դրե ժողովրդին։ Այսքան տղու գլուխ ուտելով, այսքան հողեր տալով ու դեռ տալիս են ամեն ամսվա 9-ին, նոյեմբերի 9-ից սկսյալ, այս եթիմի ծնունդը բանակցում է հերթական թուրքի տակ պարկացնող փաստաթուղթը։ Ինքը թուրքերի տազիկների հետ գտնվում է ուղակի բանակցությունների մեջ, ինքը պայմանավորվում է թուրքերի հետ, հետո գնում է ռուսներին դեմ է տալիս։ Հետո գալիս է հայ ազգին պատմում է, որ ռուսն է մեղավոր, որ մենք այս թուղթը ստորագրում ենք, ոչ թե ինքը, որ այս ամբողջը պայմանավորվել համաձայնեցրել է Թուրքի հետ, այլ ռուսն է մեղավոր։ Իսկ ռուսին դա պետք չի հիմա, այն ժամանակ է պետք էր, հիմա վաբշե պետք չի։ Ու եւ որ սկսի ականջներ քաշել, սաղի ականջներն է քաշելու, ու լավ անում։ Թող ոչ մի Ամերիկայի, չգիտեմ, Գլենդելի գեղերում բնակվող, որտեղ պատրաստվում են իմիջայլոց, Գլենդելում պատրաստվում են, այսօր թե վաղը, Արծրուն Հովանիսյան, the biggest սուտասան in Armenian history, գրքի շնորհանդես են կազմակերպել։ Ձեր Գլենդելը հայության ուղեղները մաքրած է, ֆայլերը ջնջած է, եթիմներ։ Դուք Ռուսաստան կֆրտելու փոխարեն ձեզ կֆրտեք, ինքներդ ձեր ամբախտությունը, ձեր էշի տղությունը, ձեր եթիմ գլխությունը, ձեր կնանիքի ամբաղ զամբաղությունը, որ այս սաղ աննամուսությունը բերին ազգի վրա թափին, ինչա ձեր Բայդենը 2 տրուբա ավել բերի հասցնի Եվրոպային, ինչա Ռուսաստանին ուզում էր Պուտինու մայց ցույց տար։ Դեռ Տրամփն էլ ու ձեր Բայդենն էլ։ Տարածաշրջանում Անդրկովկասի լավագույն բանակը, սարքելա տրապկա, ձեր դասալիկ եթիմը, դուք էլ ընկաք ձեր Գլենդելներում արծրուն եք գովաբանում, հո դուք հայվան չեք արա։ Թուրքի հետ ամեն ինչ համաձայնացնում ու իրականացնում է կոկոլը։ Ու ես վստահ եմ, որ մարտի 9-ին էլ ինքը մեր համար սուրպրայզ ունի։ Ինքը ամեն ամսվա 9-ին, նոյեմբերի 9-ին եղել է, դեկտեմբերի 9, 10, 11, այդպես է աշխատում։ Հետո եղավ դեկտեմբերին այդ իրանց շքերթը, որտեղ Էրդողանն ու Ալիևը մեզ բոլորիս սպառնացին Էնվերի հոգուն հետ բերելով, ինչը նշանակում է Հայաստանի կորուստ, իրան գալիս են Էնվերի արյան վրեժը լուծեն։ Հետո եղավ հունվարի 11-ը հայտարարությամբ, հետո եղավ փետրվարի 9-ից 11, այդ հունվարի 11-ի հայտարարության վրա հիմնված մեկ այլ փաստաթուղթ, որը Սյունիքի գյուղերին էր վերաբերում, այն դեպքում, երբ այդ Կրիտին անասունը ձեզ իբր թե խոստացել էր, թե ասա երբ է խոսք պահել, որ այդ հայտարարության հիման վրա չեն լինելու այլ փաստաթղթեր։ Հիմա մարտին էլ է լինելու։ Մարտի 9-ին էլ է լինելու։ Ու տենց ամեն ամսվա 9-ին Հայաստանը վերջանալու է։ Կաթիլ վերջանալու է։ Ու Արցախից են սկսելու էլի։ Այդ մնաց Ստեփանակերտը, էդ էլ է գնալու։ Այնպես որ Ստեփանակերտցիներ ջան, ձեր Արայիկ եթիմի էջը նայեզդի ենթարկեք ու ասեք, որ այսօր ինքը մկանցակին իր սախ թումանները տա, ձեզնից գողացած, թուրքին հողը ծախած Արցախի դիմաց ստացած սախ թումանները, դա մի հատ մկանցակի ընդեղ վեր են գնի, որովհետև ինքը այսօր հայտարարություն է անում, որ ինքը պատրաստ է Հայաստանում քաղաքական ճգնաժամից դուրս բերելու գործում իբրև թե միջնորդ հանդիսանա։ Դու կարաս միջնորդ հանդիսանաս թուրքերի ու ադրբեջանցիների միջև, այդ պլյաժի սիրահար եթիմ անասուն։ Սրանք շարունակում են նույն ձևով, այն գումարը, որ իրանք են վերցրել, այն խոստումները, որ իրենք են ստացել իրանց տերերից, թույլ չեն տալիս, որ սրանք վեր կենան գնան, որ սրանք ինչ-որ հրաժարական տան, ոչ միտեղ իրանք ելք չունեն։ Չնայած այսօր գրվում է ինչ-որ, որ իբր թե օթանավով, Պերվի բորտը ինչ-որ տենց բան է, պատրաստական վիճակում է, որ պետքա թռնի, ինչ-որ ապրանքներ են շուտապույտ կերպով տեղափոխվում դեպի օթանավակայան եւ այլն, իրենք ուր էլ որ գտնվելիս լինեք, հիշեք, քանիկա հայդատը ու դաշնակցությունը, որի դեմ 3 տարի, Սփյուռքի կառույցների դեմ 3 տարի շարունակ, նույնիսկ իրենց ներսում գործակալներ ներթափանցելով կամ առնելով,
փորձել եք քանդել այդ կուսակցությունը, որ ցեղասպանության զոհերի հիշատակը 100 տարի անմար է պահել, ձեզ բոլոր դաժե հյուսիսային Կորեա գնաք, գտնելու է այնտեղ մի հատ դաշնակցական ձեր մաման լացացնի։ Իրանք չպետք է փախնեն։ Արայիկ Հարությունյանը չպետք է վնգվնգա, ոչ մի թավիշ չպետք է խոսա։ Այսօր դրա մասին է, այսօր պետք է այդ թավշյա Թուրքի ռուպը Հայաստանում պետք է ջարդվի, պետք է փշրվի, ինքը չպետք է լսվի ոչ միտեղ։ Որտեվ դաղես չունի ոչ ժողովրդավարության հետ, ոչ իրավական պետության հետ, ոչ սոցիալ-տնտեսական արդարության վերականգնման հետ, որևէ բանի հետ կապ չունի։ Դա թուրքական ժեխապետության վրա ապավինած բռնապետության մոդել է։ Ցանկացած խոսք, որ անում է թավիշը, ցանկացած քայլ, որ անում է իրենց տատու քայլը, դա թրքական բռնատիրության վերարտադրումն է մեր դեռևս մի քիչ կոմատոզ վիճակում մնացած Հայաստան մայր հայրենիքում։ Այնտեղ չկա որևէ պետականության նշույլ։ Այսենց խափելով, այսենց ժեխերի ստերը օգտագործելով իրենք իրականացնելու են Главами Турции осудил, ми տարածեք, плевали мы на МИДа Турции, плевали мы на Чаушоғլու, թքել ենք Չավուշօղլուի երեսին, թքել ենք Էրդողանի երեսին, թքել եմ Էրդողանի տակ պարկած բուկետ կնգա երեսին, թքել եմ ես ձեր եզդի հայվան երեսներին, մի տարածեք թուրքի խոսքը Հայաստանի մասին։ Կոկոլին տալիս ենք, նստացնում ենք դակ դատաստանի է նստելու Թուրքիան, տանենք նստացնենք այդ աննասուն եթիմներին ու ցույց տանք ինչ է նշանակում ժողովրդավարական պետություն այս տարածաշրջանում։ Չկա այդպիսի գործոն թուրքական ներկայիս պետությունում կամ մեր կողքի այդ եթիմնոցում, որը աղերս ունի որևէ խաղաղության պատրաստ ժողովրդավար ազնիվ կերպով կառավարվող հասարակության հետ չկա նման բան, մոռացեք, երկուսն էլ թշնամիներ են, մինչև ատամները զինված, այս իսկ պահին նույնիսկ մեր դեմ պատերազմի պատրաստվող բռնապետություններ են, անթաքույց կերպով մեզ ցեղասպանելու գործին լծված։ Իսկ այն ինչ որ ներսում է, այս թավշյա տզրուկը, որ նույնիսկ հանդգնում է իջնել հանրապետության հրապարակ, մեր պապերի ստեղծած հրապարակը, մեր պապերի այն մյուս ցեղասպանությունից հազիվ մազապուր ցեղած հայ ժողովրդի համար ստեղծված հրապարակը, ինքը մտնում է իր պլասկաստոպ թուրք եթիմ անասուն, այդ հոտած բերանով պղծում է։ Ու այդ մնացած պիղծերը իր ախրանիկ ու չգիտեմ ինչ եթիմի շուն, մի երկու պաշկա գնել, նարկաման շանս սատակ թուլեք, որ սաղկյան ոչ մի բան չեն ունեցել, կանգնել են գոռում են Նիկոլ Վարչապետ, Նիկոլը կապիտուլյան տա, ինքը դատվելու է, ու այդ ցանկացած մեկը, որ այսօր դա գոռում է, այդ տղերքին սպանել է, այդ տղերքին գերի է թողել, այդ տղերքին հաշմանդամ է սարքել, հենց դուք նման բան գոռացողներդ։ Ու դուք կողմ եք, որպեսի թուրքական բռնապետությունը հաստատվի Հայաստանում։ Դուք հայ չեք։ Ոչ մի էйֆորիայի շռայլություն ձեզ թույլ մի տվեք։ Վիճակը լրջագույնն է։ Այն կարող էր կանխվել, եթե անցյալ տարի այս ժամանակ մենք վերցնենք եւ դրանց հեռացնենք։ Եվ ի վերջո այս ամենից հետո հասկանալ, որ մեր սահմանադրական դատարանը, մեր խորհրդարանը, մեր գործադիր իշխանությունը, մեր անկախության հռչակագիրը, դրանք այն կարմիր գծերն են, որոնք ոչ մի քաղաքական ուժ չի կարող հատել զուտ իշխանության գալու համար։ Պետք է նրանք դատվեն, որպեսզի բոլորս հասկանանք, որ չի կարող որևէ քաղաքական ուժ երկրում որևէ իրավիճակ այս կամ այն ուղղությամբ տանելու համար համագործակցի ոչ միայն արտաքին ուժերի, այլ ուղղակիորեն թշնամական ուժերի հետ եւ օգտագործի այդ թշնամական ուժի ռեսուրսը երկրի ներսում խառնաշփոթ ստեղծելու համար։ Գենշտաբի պետը ՊՆ-ով միանում է ցույցին, նրանք բոլորը պետք է գնան եւ ձերբակալեն, ինձ մնա, չպետք է նույնիսկ ցույցի կարիք լինի։ Պետք է լինի բոլորը իրավական կարգով, բոլորը իրավական պահանջով եւ պետք է լինի դատավարություն։ Ես չեմ ուզում, որպեսի տզրուկը ունենա որևէ շանս
նահանջի միջանցք ունենալու, դուրս գալու երկրից, ապահով, ինչ որտեղ թաքնվելու։ Այո, պետք է նստի մեղադրյալի աթոռին ու ոչ միայն ինքը։ Ամեն ինչի համար են իրենք պատասխան տալու, այսքան ատելություն մեր մեջ սերմանելու համար, Արցախը Հայաստանից միշտ կտրված ներկայացնելու համար, Արցախցի հային մյուս հայերից զատելու համար, եւ հաջորդը սյունեցի հայերին են զատում, գյումրեցի հայերին են զատում, մենք հայ ենք, եւ մեր երկիրը մեկ է, եւ մեր հավատքը մեկ է, եւ մեր բանակը մեկ է, եւ մենք միասնական ենք, մենք երբեք պարակտման չենք տարել, պարակտման տանում է թուրքը, որպեսզի մեզ քրդացնի եւ մեզ տիրի։ Պետք չի այդ դրան զոհ գնալ։ Ես ձեզ շատ եմ խնդրում, դրսում ապրողներին, բոլորդ ես գիտեմ կիսում եք իմ կարծիքը, ես ուղղակի իմ վրա շատ ազդեց այդ էյֆորիան, ես չունեմ ոչ մի էյֆորիա։ Ես դեմ եմ ցանկացած որակի պոպուլիզմի, ես դեմ եմ փողոցից եկած իշխանությունների, հարկավոր է իրավական պետության հիմնասյուներ դնել, թողնել, որ դատարանները ճիշտ աշխատեն։ Եվ թույլ չտալ 90-ականների որակավորմամբ ուղղորդվող ցանկացած մեկի մոտենա պետական կառույցներին։ Պետք է վերջ դրվեն աղանդավորական առանջընթացներին, պետք է հասկանանք որտեղից է գալիս նրանց գումարները, սահմանափակենք, ոչ թե ամբողջովին բռնապետություն տիրենք, սահմանափակենք իրենց գործողությունները, իրենց օգտագործենք, որպեսզի այլ երկրների ծառայություններ վերբով կանենք եւ ստիպենք, որ այլ երկրներ մեր շահերին ծառայեն։ Մենք ոչ մեկին վնաս չենք տալիս, ոչ մեկից ոչինչ չեն խլում։ Թուրքը եկել է Հայաստանը վերցնելու, թուրքն է խլում այսօր։ Մենք ոչ մեկի հացին հարամ չենք եղել, երբևէ։ Բավ է, որ թուրքի փողով, ամերիկացու փողով, բրիտանացու ծրագրով առաջնորդվող կեղծ լրատվականներ, որոնք դրսից են գումարներ ստանում եւ դրսի գաղափարախոսություն են տանում, անընդհատ ներկայացնեն, որ հայ ժողովուրդը ինչ որ այնպես չի, հետամնաց է, չի հասկանում ինչ է հայրենիքը, ինչ է պետությունը, ինչ է իրավագիտակցությունը, ինչ է իրավական պետությունը, չի հասկանում որտեղ է իր հայրենիքը, չի հասկանում Սևրը, չի հասկանում Ղարս, Մոսկվայի պայմանագրերը, չի հասկանում Թուրքիայի Լոզանյան նկրտումները, չի հասկանում իր Արցախի անվտանգության նշանակությունը ողջ հայրենիքի համար։ Չհասկացողը թուրքն է, ու թուրքին ծառայողն է։ Մենք պետք է ցույց տանք մեր հասկացության մակարդակը աստիճանը եւ մեր լրջության մակարդակը եւ աստիճանը եւ ունենանք բազմավեկտոր արտաքին քաղաքականություն ճիշտ ներքաղաքական կոնֆիգուրացիաներով ոչ մի արտաքին ուժի ծառայող որևէ ստահակ չի կարող փողոցի պրակտիկայով լիբերալիզացնելով Հայաստանը կամ քրդացնելով Հայաստանը 2-3 աթոռի համար իրար միս ուտի ու ստիպի որ ժողովուրդն էլ իրար միս ուտի չկարողանա հարցեր քննարկի, չկարողանա լինելով տարբեր կուսակցություններից, նստի մի տաղավարում նորմալ խոսա։ Դա էլ պետրոսացում է, նատաշայացում է մեր քաղաքական process-ների։ Մեզ 3 տարի զրկել են ճիշտ բանավեճերի, իսկապես քաղաքակիրթ զրույցների առավելությունից։ Մենք չունենք տարբեր ուժեր ներկայացնողների միջև զրույց։ Իրանք եկել են 3 տարի շարունակ մարտի 1 հրահրելու, որ հասարակության այս հատվածը չպետք է խոսա այն հատվածի հետ։ Ու իրանք այսօր գրում են, իբր թե մեր բոլոր կողմնակիցներին դու չունես կողմնակից։ Դաշե քո կողակիցը քեզ կողմնակից չի, հայվան, որ գնացել է իմ քայլի էջից ստատուս է գրում, իբր թե իշխանությունը ժողովրդին է, հա, կեկել ջան, քո խոճուճներն է քոնն են, կյանք, այդ է քո ժողովուրդն, այտենց մազերը տարի չի հրապարակը, այտենց փեդի այտենց։ Ոչ մի արտահերթի առաջարկ չպետք է ընդունվի, ոչ մի բանակցություն կապիտուլյանտի հետ, ոչ մի ընտրություն, ոչ մի բան չպետք է ընդունվի։ Ուղիղ դատարան, ուղիղ ռազմական տրիբունալ, իրենց արածը մարդկության դեմ հանցագործություն է, հանցագործը չի կարող ընտրությունների օրակարգ թելադրել, իրավունք չունի, կապիտուլյանտ բառը ունի միջազգային իրավական որոշակի սահմանումներ, սահմանումներից բխող հետևանքներ, կան կարելիներ և կան չի կարելիներ, նա չունի կարելիներ, ըստ որի դեռևս կարող է մնալ աթոռին ինքը և իր ողջ քաղաքական թիմը, բոլորը, նախագահը միասին վերցրած, որը նոյեմբերի 9-ի հայտարարության մասին մամուլից էր իմացել, նա չի կարող արտահերթի ազդակներ հնչեցնել, նա չի կարող որևէ կերպ իրենց ողջ թիմը
Այդ ողջ իմ քայլը, այդ ողջ ՀՀՇ-ի մնացորդը, սրանք ՀՀՇ-ի երկրորդ սերունդներն են։ Իրենք չեն կարող որևէ քաղաքական գործընթացի մաս կազմել, նախ 90-ականներին իրենց կատարած հակապետական, հակազգային գործողությունների համար եւ հիմա եւս։ Նրանք տեղ չունեն։ Այն ուժերը, որոնք քաղաքական հայտ պետք է ներկայացնեն, հիմա չեն կարող երկիրը տանել արտահերթի չգիտեմ ինչերի։ Պետք է լինի փրկության կոմիտե։ Մենք պետք է արագագույն տեմպերով վերականգնենք հարաբերություններ մեր դաշնակից պետությունների հետ։ Մենք պետք է ներգրավվենք ճիշտ երկխոսության հետ Եվրոմիության հետ։ Մենք պետք է հուշկու պատասխաններ տանք Ադրբեջանին եւ Թուրքիային իրենց հայտարարություններում։ Այդ էր մնացել Չավուշօղլուն Հայաստանի դեպքերի մասին ինչ որ հայտարարություններ անի։ Այդ էր մնացել։ Առաջ վախենում են ծակերից դուրս գային։ Հիմա ամեն երկրորդ խոսքը Հայաստանը ոնց պետք է ապրի, Արցախը ինչ պետք է լինի, սահմանը որտեղից պետք է գնա, չգիտեմ ես ինչ տրուբան որտեղով պետք է անցնի, իրանք իրավունք չունեն, դա չի կարելի, որովհետև կա կապիտուլյանտ իշխանություն, որը քանի դեռ որևէ կերպ քաղաքական օրակարգում ներգրավված է, թուրքերը ինչ կուզեն կանեն Հայաստանում, եւ այնինչ իրենք անում են Հայաստանում, որտեղ ես շատ անգամ տեսնում եմ ասում են դրսում ապրողները թող չխոսեն, այս ինչը թող չխոսի, նո։ Այն ամենը ինչ թուրքերը անում են Հայաստանի դեմ եւ Հայաստանում եւ արեցին Արցախում, իրենք անում են Սփյուռքում։ Սփյուռքում կան նորաստեղծ մինչեւ հիմա քնած բջիջներ կային, մինչեւ Թավիշը, որոնց ֆինանսավորումը չերես լևոնական կառույցներ, չերես աղանդավորական կառույցներ գալիս է Թուրքիայից։ Թուրքիայի մեծագույն սպառնալիքը հայ դատի գրասենյակներն են աշխարհով մեկ։ Հայ ազգային կոմիտեներն են աշխարհով մեկ եւ հատկապես մերձավոր արևելքում։ Լիբանան, Սիրիա, Պարսից ծոցի արաբական երկրներ, Իրանի Իսլամական Հանրապետություն։ Եվրոմիության մասին էլ չեմ խոսում։ Սփյուռքի հայ կառույցները ամենամեծ մարտահրավերն են եղել եւ մնում մինչ օրս Էրդողանի բռնապետության համար։ Ոչ մի այլ Սփյուռքի կառույց այնպիսի ազգի, որը ենթարկվել է թուրքական ցեղասպանությանը, չի աշխատում այնպես որակյալ եւ կազմակերպված ձևով, որքան հայ դատի կառույցները։ Այդ իսկ պատճառով նրանք ներդրել էին մեր համայնքներում Հայաստանից Լևոնի ժամանակ Լևոնի համար աշխատած, գաղթած, Լևոնի թվերի պատճառով, դրսում ապրելով Լևոնականներից դերևս գումար ստացող անհայտ ծագման կենդանիներ։ Անհայտ ծագման կենդանիներ, որոնք նաև սերտ կապերի մեջ էին սկսել մտնել Սորոսի ծռերի հետ, ուղղորդվում էին նաև Ամերիկայի կողմից չերես Սորոսի ծռեր, որովհետև նրանք էլ չեն ցանկանում որպեսի հայկական լոբին այնպիսի գործողություններ իրականացնի, որ իրենց ենթակառուցվածքային ծրագրերին իբրև թե Ռուսաստանին ծնկի բերելու։ Մենք հանկարծ խոչընդոտ հանդիսանենք։ Այն դեպքում, երբ որ ողջ իսրայելյան լոբին կարող է Պենտագոնում էլ, կոնգրեսում էլ, երկու պալատներում, գործադիրի մակարդակով էլ, անձնական կապերի մեջ մտնելով երկրի նախագահի հետ, մի ամբողջական միջազգային խորագույն ճգնաժամ ստեղծի։ Միայն այն բանի համար, որ իր ազգային շահի հետ հաշվի չեն նստել, իր գոյատևման պայքարի համար մղվող իր այս բոլոր քաղաքականության հետ հաշվի չեն նստել։ Մենք հաշվի չպետք է նստենք ոչ մի բրիտանա-ամերիկյան ծրագրերի հետ, եթե նրանք հաշվի չեն նստում ցեղասպանության ճանաչումը բռնատիրական Թուրքիային պարտադրելու գործում։ Մինչև մեզ սփյուռքահայ կառույցները քակելու, մեր պահանջից հրաժարվելու, ինչ որ ճնշումներ մեր վրա իրականացնելը, թող ապացուցեն, որ իրենք գերտերություններ են, որոնց հիմնական մղումները հանուն մարդու իրավունքների են եւ հանուն իսկապես ազատության են, թող փորձեն իրենց ուժը ապացուցել, պարտադրելով բռնապետական Թուրքիային ճանաչել հայոց ցեղասպանությունը, հետամուտ չլինել Լոզանյան համաձայնագրի իբրև թե վերանայմանը, Սևրի դաշնագրի իրականացումից հրաժարվելուն։ Այսպիսի հայկական սփյուռքը կանգնած է այդ կոնգլոմերատի, այդ տրանսնացիոնալ կորպորացիաների, որոնք ուզում են ուղղակի աշխարհը ջնջեն, նորը կառուցեն։ Շատ հեշտ է այդպես։ Մենք իրենց կոկորդին կանգնած ենք։
Եվ դրա առաջամարտիկը սփյուռքահայ կառույցներն են, մեր եկեղեցին է։ Եվ դրա դեմ էր ուղղված կոկոլ եւ կեկել Կոչեցյալի բոլոր ասպատակությունները սփյուռքահայ օջախներում, որ մինչեւ հիմա մետաստազներ ունեն հանձին այդ կարտոլ քիսոների ու չգիտեմ ինչ գրողու ջանդամների, որևէ աղերս չունեն պետականության հետ, որևէ աղերս չունեն ազգային ազատագրական պայքարի հետ, որևէ կերպ կապ չունեն, ու մի քանի հոգի այդ 5 կուսակցության շարքերում արևմտայամետ զոմբիներ կան, հայվաններ կան տարբեր երկրներում, որոնք պատրաստ են մեզ տանեն Թուրքի տակ, որովհետև սաղ կյանք ռուս չեն սիրել, իրանք ռուսից շամպես վախենում են, եկեք իրանք ռուսաֆոբիան բուժենք, որպեսի կարողանան հասկանան, որ թշնամուն այս պահին Թուրքն է, Թուրքի դեմ է պետք մղել պայքարը, այնպես որ մենք էլ ենք մեծ վտանգի տակ, չկա Հայաստան, կորսվելու են հայոց սփյուռքի մարմինները, իրենք կլինեն տեղում նույնիսկ ֆիզիկապես, բայց իրենք կնմանվեն անգլուխ ձիավորի, որը ոչ մի խնդիր չի կարող բարձրացնել։ Ու եթե կա այսպես կոչված Հայաստան պետություն, կեկելային կոկոլային պետություն, որը հրաժարվում է ցեղասպանության պահանջատիրությունից, ապա այդ բոլոր սփյուռքի կառույցների գործունեությունը դառնում է 1-0, ոչինչ չի մնում տակը։ Եվ դա եղել է այն ռազմավարությունը, որը Թուրքիան եւ Ադրբեջանը միասին համաձայնեցրել են ապրիլյանում ծեծ ուտելուց հետո։ Ռազմական դաշտում ծեծ կերան, դիվանագիտական դաշտում ծեծ կերան եւ ծեծ էին ուտում իրենց ներքաղաքական դաշտերում։ Դա է հայ քրիստոնյա ազգի քրիստոնեական առաքելությունը։ Թուրքին շան ծեծ տալը։ Այդ մենք պետք է անենք։ Եվ որ մենք դա անում ենք, մենք կարողանում ենք հսկայական փոփոխություններ բերել բոլորի կյանքում տարածաշրջանում։ Երբ որ մենք դրանից հրաժարվում ենք, առաջինը մենք ենք ջնջվում, որտեվ մենք շատ ավելի քիչ ենք։ Պարսիկները մի կերպ կդիմանան, իրենց 60 միլիոնով մի կերպ կարողանան ինչ որ կերպ դիմակայել եսի ինչ անել։ Մենք չենք կարողանա։ Եթե Թուրքի համար մենք թիվ 1 թշնամի ենք, դա նշանակում է, որ ամենաշատը մեզնից են վախենում։ Եվ մենք պետք է արդարացնենք իրենց բոլոր վախերը 100%-անոց ձևով։ Այսքանը ես ձեզ շատ եմ խնդրում, տարածեք ձեր էջերին ցույցերի լայվերը, Ազատության հրապարակի ցույցը դրեք, որ եթե որևէ հակաիրավական բան ինքն իրեն թույլ տա այս թավշյա տզրուկը, աշխարհի բոլոր էկրաններից ձեր Facebook-յան էջերում Ֆրանսիա, Գերմանիա, Հոլանդիա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Անգլիա, տարբեր երկրներում բոլորը տեսնեն, թե ինչը ինչպես է կատարվում, որ ոչ մեկ չկարողանա խաբել, ստել, առավել ևս Թուրքիան կփորձի շատ խաբել եւ շատ ստել, չպետք է թույլ տանք։ Շատ մերսի ձեզ, մինչեւ հաջորդ հանդիպում, հուսամ առանց կոկոլ հանդիպում, հաջողություն ձեզ։